հեղափոխական դաշնակցության նորը ընդդիր բյուրոյի անդամ Արմեն Ռուստամյանի այցը Ռուսաստանի դաշնություն հագեցած օրակարգով էր։ Մոսկվայում ներկայացուցչական կազմով կայացած Լազարյան ակումբի երկրորդ համաժողովին Արմեն Ռուստամյանը ներկայացրեց նոր աշխարհակահաղաղական իրողություններում Ռուսաստանի և Հայաստանի տնտեսական փոխգործակցության դաշնակցության տեսլականը։ Ըստ քաղաքական գործչի, Ռուսաստան-Հայաստան տնտեսական հարաբերությունները չպետք է քննարկել սովորական տրամաբանության մեջ, այլ պետք է դիտարկել երկու երկրների ռազմավարական շահերի տեսանկյունից։ Քանի որ մենք Ռուսաստանի հետ ունենք ռազմավարական նշանակության հարցեր, այս տնտեսական հարաբերությունները պետք է բացի բիզնես շահերից նաև ծառայեն այդ ռազմավարական նպատակներին։ Իսկ դրա համար պետք է այդ կապերը տնտեսական լինեն ուղղակի պետական մասնակցությամբ Ռուսաստանի և Հայաստանի, և սա առաջերդին պետք է վերաբերվի հենց ռազմաարդյունաբերական համալիրի զարգացմանը, մեր ինքնաբավության մակարդակի բարձրացմանը։ Ինչպես զարգացնել շրջափակման ու պատերազմական վիճակում գտնվող երկիրը, որն ունի Արցախի չլուծված խնդիր, և երեք, և այսօր հայ հեղափոխական դաշնակցության մոտեցումները երկրի զարգացման վերաբերյալ մնացել են նույնը՝ զարգանալ չզիջելով։ Երկրի շահերից բխող դաշնակցության այս տեսակետը Արմեն Ռուստամյանը ներկայացրեց Ռուսաստանի հայկական համայնքի հասարակական, քաղաքական, երիտասարդական և այլ կառույցների անդամների հետ հանդիպանը, կարևորելով համասփյուռ հայության ու մասնավորապես հայության մասնակցությունը երկրի համար կարևոր նշանակության հարցերի լուծմանը։ Այսօր գլխավոր ուղեկիցը, որով դաշնակցությունը պետք է առաջնորդվի և իր ծրագրերը կառուցում է դրա հիման վրա, դա այն է, որ մեր համոզումով երկիրը պետք է զարգանա չզիջելով իր ռազմավարական շահերը, որ իր երկիրն իսկապես չզիջի իր ձեռքբերումները, բայց ստեղծենք հնարավորություններ, որ մեր երկիրը կարողանա զարգանալ։ Բայց եթե ձեր խնդիրներ չի լուծվում, ուրեմն մենք կասկածանք ունենք, որ կարողա նորից ուզում ենք վերադառնանք 90-ականների լուծումներին, որ հանձնենք, պրսենք, մեկա չեմ կարողանալու, սենց երկար ձգենք, հանձնենք, որ կարողանանք զարգանալ։ Այս մենք չենք թողնում։ Այսինքն, այդ ոնց որ ասման դաշնակցության համար արգիլ գիծը, և մենք գիտենք ինձ գնով ենք դա ձերքերը, և գիտենք, որ ինչքանը դա մեզ պետք, այդ տարածքները, և այդ տարածքները ոչ ոք մեզ չի նվիրել, և ոչ ոք էլ իրավունք չունի այդ տարածքները ժողովրդի թիկունքում կամ ժողովրդի հաշվին լուծի, թե դրանց ճակատագիրը ինչ դի։ Հայ հեղափոխական դաշնակցության հետագա գործունեությունը բացարձակապես կախված չէ խորհրդանական ընտրությունների արդյունքների հետ։ Մեր ուժի աղբյուրը համասփյուռ հայությունն է, վստահեցրեց Արմեն Ռուստամյանն ու խոսեց դաշնակցության քաղաքական օրակարգի կարևոր ծրագրերից մեկի՝ Արցախ-Հայաստան ռազմաքաղաքական դաշինքի մասին։ Դաշինք, որի ստեղծում է մի կողմից կամրապնդի Հայաստանի և Արցախի միջև եղած անմիջական կապը, կմեծացնի Արցախի բանակցային կողմ լինելու իրական հնարավորությունը, մյուս կողմից չի թուլացնի մեր դիրքերը բանակցային գործընթացում։ Կապված Հայաստան-Արցախ ռազմաքաղական դաշինքի հետ, որը մեր գլխավոր ծրագրերից մեկն է լինելու, և այս գաղափարի ի պաշտպանություն մենք պատրաստվում ենք նաև ստորագրահավաք իրականացնել, և դրա մեջ պետք է ընդգրկվի բացի Հայաստանից, Արցախից նաև Սփյուռքը, և առաջերդին հենց Ռուսաստանի հայությունը։ Եվ ես տեսա, որ այս գաղափարը շատ լավ ընդունվեց մեր հայրենակիցների կողմից, որը ինձ շատ է ոգևորել, որ ուրեմն ճիշտ ճանապարհի վրա ենք։ Արմեն Ռուստամյանը երկրի ներքաղաքական իրավիճակի մասին գնահատականներից ու վերլուծություններից հետո հայտարարեց, որ չզիջելով զարգացման ուղղված հիմնական ծրագրերը դաշնակցությունը հետամուտ է կյանքի կոչել նաև աշխարհասփյուռ հայության համախմբմամբ։ Մենք մեր ինքնաբավությունը պետք է կարողանանք ապահովել հենց ելնելով այն իրողությունից, որի մեջ Հայաստանն այսօր գտնվում է շրջափակման և պատերազմի մական։ Այսպիսի հարցադրումները դժբախտաբար ամենաբարձր պետական մակարդակով դեռ դրված չեն, բայց մենք հետամուտ ենք լինելու, որ դա դառնա պետության օրակարգի կարևոր խնդիրներից մեկը, և այս ուղղությամբ պետք է համախմբել հայությանը, և սա մենակ Հայաստանի հարցը չի, իսկապես դու պետք է հույսդ դնես քո ռեսուրսի վրա, և մենք վստահ ենք, որ այդ ռեսուրսը կա, 42 000 քառակուսի կիլոմետր Հայաստան կա, և մոտ 10 միլիոն հայություն կա,
Այս է մեր ռեսուրսը։ Սա պետք է մենք միավորենք, որպեսզի կարողանանք զարգանալ։ Այդ նպատակով նաև հետևողական աշխատանքներ ենք տանում կազմակերպությունների համախմբման, հասարակական մտքի զարգացման, քաղաքական գործընթացներում երիտասարդների ներգրավման և նաև մեր քաղաքականության, մեր քաղաքական մշակույթի խթանման համար։ Քաղաքական գործիչը պատասխանեց ռուսահայ երիտասարդներին հետաքրքրող Ղարաբաղյան խնդրի, արտաքին ու ներքին քաղաքականության մեջ դաշնակցության դերի և անելիքների մասին հնչեցրած հարցերին։ Դաշնակցության նորընտիր բյուրոյի անդամի հետ հանդիպման ձևաչափը սպասված էր, հարցերի պատասխանները հետաքրքրող։ Հետաքրքիր է Հայաստանի արտաքին քաղաքական հարցերում դաշնակցության դիրքորոշումը, ինչ որտեղ նաև քննադատական մոտեցումը տարվող քաղաքականությունը, որովհետև պահանջում է ըստ երևույթին դաշնակցությունը չլինելով իշխանական ուժ այսօր, որ ավելի համակարգված արտաքին քաղաքականություն վարվի, ավելի կոնկրետ եւ նախաձեռնողական եւ հետևողական ամենակարևորը։ Դաշնակցության համակարգված գործունեությունը կապված չի ազգային ժողովում լինել կամ չլինելու հետ, նշեց Ռուստամյանը։ Դաշնակցությունն ունի անելիքներ եւ առաքելություն լուծելու ազգային խնդիրներ, ինչն արել է պատմության այն ժամանակահատվածներում, երբ երկար ժամանակով չի գործել Հայաստանում, երբ ներկայացված չի եղել 90-ականների խորհրդարանում, ու այսօր էլ դաշնակցությունը հետամուտ է մեր երկրի, պետության ու ժողովրդի առջև առածած խնդիրների լուծմանը, հավատարիմ իրենց ծրագրերին ու գաղափարներին։ Սուսանա Համսյան, Անտոն Չուբանով, Արման Մուսերյան, Մոսկվա, Երկիրն Այսօր։